renforçasat. Azerant ist aber nicht normal. Schnurrakan ist unschärf. Es wohnt, was hat er gesagt, als er mit der Kai war, schon, was er kann, normal Menschen. Es kann Ivan der Lefekt schon. Ivan der Lefekt ist schon, ein Kajer, wo er hat, haben wir noch. Ես կարավոտան նարմ եք, եթե հիվան դինան հետ ուղարկեք ուղան հայրում, հինգ երեխա ունենք մեկ եստեղ ուշքույր ունենք, այսօր օրինակ հինգ երեխա երեխայում Ինչ եք նայում երեխաներին առավոտյան որ գալիս են, եթե Իվան դեմ լինում ուղարկում են դուրս չեն, շատ եղել են։ Շատ չէ, դեպքեր շատ չէ, ջերմությունը շատ փորացավով են լինում, փորացավ։ Սովորական հասարակություն երևի։ Դա էլ կարող վիրուսից լինի, բայց կարևորը որ տենց շատ բացակայություն ունի, չունի։ Հա, չէ, չունենք, մենք չունենք կարևոր։ Այսինքն դասախոսից բնականում բնականում գնում ոչնչ չէ, բացարձակ չկա։ Մի հատ բանը կարա՞ք, մի հատ դասարան, եթե հիմա դառնա։ Հա, հիմա դասաпроцеսը, բայց կարող ենք իհարկե։ Չէ, ոչ մի խնդիր, հա։ Դասարան ունենք, ճիշտ մաշատ նայ։ Իսկ բանը։ Ձեր մաշատը բոլորը դասարան ունի ճշտում է։ Բարդը, կարծեմ մաշինն է։ Հա։ Շատ ուշադրություն եմ ես այդ եղել այս մահը։ Առողջեք բոլորը։ Իս տանը հիվանդ քուր երեխայում է։ Ուրեմն ձեզ լավն էիք, որ չհիվանդանա, շատ չքրտնեք, հետո վազեք։ Միատ նայինք ինչքան են ջերմ Աստվանը, ձեր մոտ իրոք 23 ու կեսա, շատ լավ։ Դե, հա ձեր նոր տարիները շնորհակալություն։ Նա սովորեք երեխեք։ Քանի հարկ էիք։ Հասկացանք, որ տարքա։ Լավ, դե գնամ ձեզ չխանգարենք։